Բան նախարար, շնորհակալ եմ, հարցը չի վերաբերում այսօրվա քննարկվող առարկային, ուզում եմ մի հարց հնչեցնել և պիտի ուզեմ, որպեսի դուք պարզաբանեք նաև գնահատական տակ. Շաբաթներ առաջ ազգային անվտանգության ծառայության կողմից տարածվեց մի ձայնագրություն, որը բացահայտում էր մեր երկրում ահաբեկչական գործողություն իրականացնելու վերաբերյալ մտադրություն. Այդ խոսակցության տարածված ձայնագրության մեջ մասնակից խոսակցության նախկին պաշտոնյաներ, իսկ դրանք հիմնականում նախկինում քաղաքական և պետական կարևորության գործիչներ են և զբաղեցրել են պաշտոններ, նրանք բերման ենթարկվեցին և այդ գործընթացին հաջորդեց բարձրագույն դատական խորհրդի նախագահ Ռուբեն Վարդազարյանի հայտնի մարտակոչը ուղված դատավորներին, թե նրանք ինչ պետք է անեն, ուրեմն տվյալ գործով և հարակից այլ գործերով ևս ինչպիսի որոշումներ պետք է կայացնեն։ Տարբեր գնահատականներ եղան Վարդազարյանի այդ հայտարարության վերաբերյալ, որ հայտարարությունը ըստ էության քաղաքական բնույթ ունի և դրանից հետո պետք է որոշ ուրեմն գործողություններ ձեռնարկվեն, մասնավորապես ձեր կողմից։ Ես ուզում եմ, որ դուք նախ գնահատեք այդ հայտարարությունը, որ ուղված էր դատավորներին, արդյոք այն ունի քաղաքական բովանդակություն և արդյոք մտածել եք միջոցներ ձեռք առնելու վերաբերյալ, թե ոչ։ Շնորհակալություն, թեև նախագծին չի վերաբերում, սակայն կարձագանք եմ, հստակ բացասական վերաբերմունք ունեմ այդ հայտարարությանը, կարծում եմ, որ նույնիսկ դատավորների շրջանում դա միանշանակ չի ընկալվել, այսինքն կարծում եմ, պարոն Վարդազարյանը պարզաբանման կարիք ունի այդ հարցով, կպարզաբանի միգուցե իր խոսքը, որ դա քաղաքական ուղղվածություն չունի, որտեղ ակնհայտ է առաջի արձագանքը, առաջի տպավորությունը ակնհայտ քաղաքական էր նշված հայտարարությունը, և շատ բացասական են վերաբերվում այդ հայտարարությանը, եթե դատական համակարգի մեր գործընկերները միշտ սիրում են շեշտել և շատ լավ են անում դատարանի անկախությունը, ապա իրենք էլ այդ բարձր ստանդարտները պարտավոր են պահպանել, ինչ վերաբերում է իմ կողմից ձեռնարկվող քայլերին, ես բազմիցս շեշտել եմ, որ դա պետք է ընկալել դատաիրավական ռազմավարությամբ սահմանված գործողությունների շրջանակներում։ Այսինքն ես ցավոք սրտի ընկալում կա, որ արդարադատության նախարարը նշանակում է դատավորներին, երբ ուզում ազատում է դատավորներին, և այդ ամբողջ բացասական էներգիան շատ հաճախ հասցեատերը լինում է արդարադատության նախարարը, սակայն ես ասել եմ, որ այն գործողությունների ծրագիրը, որը մենք ներկայացրել ենք, ունի գնահատման միգուցե արձագանքի կրեշում։ Արձագանքում եք, պարոն Բաբաջանյան, շարունակեք, պարոն Բաբաջանյան։ Ունի հստակ տրամաբանություն, այսինքն ինձ կարելի է հարցադրումներ ուղել, օրինակ առաջի տարում մենք ինչ ենք հասցրել անել, երկրորդ տարում ինչ ենք պատրաստվում անել, երրորդ տարում, չորրորդ և այդպես շարունակ, որտեղ ռազմավարությունը այդպիսի տրամաբանություն ունի։ Մենք ինչպես գույքային դրության ընթացակարգը ներկայացրեցինք, մենք մեր ռազմավարությամբ նախատեսված այլ գործողություններ ունենք նաև անելու, արդեն հիմա կարծում եմ այս ամիս միգուցե մեկնարկը լինի մասնագիտացված դատարանների, դատավորների ինստիտուտի ներդրման ուղղությամբ մեր հաջորդ քայլերը, այսինքն մենք այդ քայլերը անում ենք հստակ դրամաբանությամբ։ Շնորհակալություն։